Բարի երեկո հարգելի հետևորդներ, եթերում է IBC լուրերի ամփոփիչ թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ, նախ կարևորը համառոտ։ Այս տարի առաջին անգամ պետական միջոցառում չի անցկացվել Սարդարապատում, պատահականություն թե կանխամտածված գործընթաց։ Մոսկվան քննադատել է Երևանի որոշ քայլեր, ինչու են սրվել հայ-ռուսական հարաբերությունները։ Դոնալդ Թրամփը աջակցություն է հայտնել Նիկոլ Փաշինյանին, միջամտություն թե աշխարհաքաղաքական առևտուր։ Քաղաքական խոսույթը դարձել է ավելի կոշտ, ինչպիսի հետևանքներ կարող է այն ունենալ։ ԱՄՆ-ն և Իրանը քննարկում են հրադադարի երկարաձգումը, ինչ փուլում են բանակցությունները։ Այս տարի Հանրապետության օրը Երևանում նշվել է անսովոր ձևով։ Առաջին անգամ պետական ղեկավարությունը ոչ թե Սարդարապատի հուշահամալիրում էր, այլ Հանրապետության հրապարակում, որտեղ անցկացվում էր զորահանդես։ Վերջին տասնամյակում առաջին անգամ զորահանդես է անցկացվել մայիսի 28-ին, որը սովորաբար սեպտեմբերի 21-ին էր կազմակերպվում։ 44-օրյա պատերազմից և Արցախի օկուպացիայից հետո սա առաջին զորահանդեսն էր, որին ի դեպ չեն մասնակցել ամենայն հայոց կաթողիկոսը և ընդդիմության ներկայացուցիչները։ Զորահանդեսի ընթացքում ներկայացվել են վերջին տարիներին ձեռք բերված զինատեսակներ, նոր համազգեստն ու նոր զինանշանը Արագածի մոնումենտալ ինստալացիայի ներքո։ Սակայն ուշագրավ է, որ Փաշինյանը բացման խոսքում չի հիշատակել մայիսյան հերոսամարտերը։ Փոխարենը նա ուշադրություն է հրավիրել Հայաստանի զինված ուժերի նոր զինանշանին և նոր համազգեստին։ Փաշինյանի խոսքով ներկայացված սպառազինությունը ձեռք է բերվել 2022 թվականից հետո և այն ընդգրկում է ավելի քան 7 երկրից գնված զինտեխնիկա։ Բայց Փաշինյանը չի մոռացել հիշեցնել, որ այս ամենը նախատեսված է Հայաստանի ներկայիս սահմանները պաշտպանելու համար։ Ինչպես հասկացաք, այս տարի առաջին անգամ պետական մակարդակով որևէ միջոցառում չի կազմակերպվել Սարդարապատի հուշահամալիրում։ Փորձագետների գնահատմամբ դա փոխում է Սարդարապատի որպես ազգային հաղթանակի և համախմբման խորհրդանիշի ընկալումը։ Զորահանդեսները սովորաբար անցկացվում են պետական և ռազմական նշանակության հաղթանակների, ազգային տոների կամ պատերազմում տարած հաջողություններից հետո, պետության ռազմական հզորությունը ցուցադրելու, ժողովրդի ինքնավստահությունն ու հայրենասիրական ոգին բարձրացնելու նպատակով։ Երևանում և Ստեփանակերտում մինչև 2016 թվականը անկախության և հաղթանակի տոների առթիվ կազմակերպված 9 խոշոր զորահանդեսները, որոնցում ցուցադրվել են նախորդ դարի 80-ականների արտադրության զինատեսակներից մինչև 21-րդ դարի գերժամանակակից օպերատիվ մարտավարական ու ռազմավարական նշանակության բալիստիկ միջոցներ, նպատակ են հետապնդել ցուցադրել պետության ռազմական հզորությունը և այդ միջոցով ոչ միայն բարձրացնել սեփական ժողովրդի ինքնավստահությունն ու հայրենասիրական ոգին, այլև հստակեցնել երկրի տեղն ու դերը ստեղծված ռազմաքաղաքական միջավայրում։ Հետաքրքիր է, իսկ ո՞րն է այսքան պարտություններից ու կորուստներից հետո մայիսի 28-ին Երևանում անցկացվող զորահանդեսի նպատակը, մանավանդ եթե օրվա իշխանությունների մատուցմամբ մենք արդեն ապրում ենք խաղաղության դարաշրջանում, իսկ հայրենասիրությունը դատելով նրանց խոսույթից այլևս արդիական չէ։ Ժողովրդին շնորհավորել մայիս 28-ի առիթով հայոց պետականության վերականգնման օրվա առիթով և ցանկանալ իմ ժողովրդին ոգու, կամքի և միասնության ուժ։ Ինձ եղեք։ Ինչպես նշեցի, զորահանդեսին առաջին անգամ ներկա չի եղել ամենայն հայոց կաթողիկոսը։ Նա Մայրաթորի միաբանների հետ այցելել է Սարդարապատ, հարգանքի տուրք մատուցել մայիսյան հերոսամարտերի զոհերի հիշատակին։ Գարեգին II-ը նաև աղոթել է մայիսյան հերոսամարտերում նահատակված հայորդիների հոգիների հանգստության և խաղաղության համար։
Վեհափար Հայրապետը նշել է, որ Հայաստանի առաջին հանրապետության ստեղծման գործում մեծ ավանդ է ունեցել հայ առաքելական եկեղեցին։ Վեհափարը նաև ընդգծել է, որ ներկա ժամանակները լի են բարդություններով եւ մարտահրավերներով, որոնք պահանջում են ազգային միասնականություն եւ համախմբվածություն։ Նա հորդորել է հասարակությանը մի կողմ դնել տարաձայնությունները եւ միավորվել հանուն պետության հզորացման եւ կայունության։ Կենաց մահու պայքարում մեր ժողովրդի քաջարի զավակները, այդ թվում մեր Սուրբ եկեղեցու հոգևորականները, հաղթանակ տարան եւ սենունդների համար ապահովեցին հարազատ հողում անկախ ու ազատ ապրելու արդար իրավունքը։ Նույն անվեհեր ոգով ազգիս նվիրյալ զավակները նոր ժամանակներում անձնվիրաբար պաշտպանեցին երկիր հայրենին։ Շատեր իրենց անգին կյանքը զոհեցին մեր պետականության անսասանության եւ անվտանգ ու արժանապատիվ ապագայի համար։ Այսօր մենք ազգովի գլուխ ենք խոնարհում մեր հերոսների առջև եւ անմար պահում նրանց լուսավոր հիշատակը մեր սրտերում։ Սարդարապատում երկրորդ եւ երրորդ նախագահների անուններից ծաղկեպսակներ են դրվել։ Միաժամանակ այնտեղ են այցելել նախընտրական գործընթացներում ներգրավված ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչներ։ Երեք մեր գյուղ եկել էի, ձեր կողմից։ Ազգային անվտանգության ծառայության մեկուսարանից ուղերձ է հղել Բագրատ arքեպիսկոպոս Գալստանյանը։ Նա ընդգծել է Սարդարապատի, Բաշապարանի եւ Ղարաքիլիսայի հերոսամարտերի պատմական նշանակությունը, նշելով, որ այդ հաղթանակների տրամաբանությունից է ծնվել Հայաստանի անկախ պետականությունն ու ազգային ինքնագիտակցությունը։ Ժողովուրդը ականջալուր եղավ Գևորգ Ե. Սուրենյանց Հայրապետի կոչին։ Իմ ժողովուրդը դեռ վերջին խոսքը չի ասել անարգ թշնամուն եւ այդ խոսքը լինելու է հաղթանակ։ Գևորգ Ե. Սուրենյանց կաթողիկոսի փոքրիկ խոսքը պատճառ եղավ արթնացնելու, ոտքի հանելու եւ հաղթանակի տեսիլքը վերադարձնելու այս ժողովրդին։ Հայրապետն ասաց. «Ես չեմ լքի մայրաթոռը, այլ կնահատակվեմ այստեղ որպես գահակալ»։ Նա այս խոսքերով ժողովրդին հրավիրեց տեր կանգնելու, ծառա լինելու իր սրբություններին, իր ինքնությանը, իր գոյությանը։ Այսօր մենք նույն իրականության առջև ենք ոչ միայն արտաքին թշնամու, այլև ներքին թշնամու դեմ։ Նախ մեր տունը ազատագրելու եւ ապա մեր տունը վերականգնելու մեր պատվի եւ մեր կյանքի հետ միասին։ Օրվա կապակցությամբ նաև հայտարարություն է տարածել Genesis Armenia ուղեղային կենտրոն հիմնադրամը։ Կենտրոնը նշել է, որ Մեծ Եղեռնից ընդամենը 3 տարի հետո կերտված անկախության հռչակագիրն ապացուցել է, որ մենք կարող ենք ոտքի կանգնել քաջության, միասնության եւ ինքնորոշման միջոցով։ Սարդարապատի, Բաշապարանի եւ Ղարաքիլիսայի դասերը մեզ հիշեցնում են, որ անկախությունը ձեռք է բերվում ուժի, զգոնության եւ միասնության միջոցով։ Հզոր Հայաստանը պահանջում է ռազմական պատրաստվածություն, տնտեսական ինքնաբավություն եւ ազգային կրթության, գիտակցության, մշակութային շարունակականության նկատմամբ նորացված նվիրատվություն։ Մայիսի 28-ը ոչ միայն անցյալի հաղթանակների հիշատակի օր է, այլև ազգային վերածննդի կոչ։ Հայկական պետականության պահպանման պատասխանատվությունն այժմ մեզ վրա է, հունիսի 7-ի ընտրությանը։ Մայիսի 28-ի խորհուրդը պահանջում է բոլորիս մասնակցությունն ընտրությանը, որն այսօր Հայաստանի ներկան եւ ապագան ձևավորելու բանալին է։ Միակ ճանապարհը դեպի ազգային ռեֆորմացիա եւ վերածնունդ։ 1918 թվականի հենց այսօրը մայիսի 28-ին Հայոց ազգային խորհուրդը հայտարարեց Հայաստանի Հանրապետության անկախության մասին։ Հայ ժողովուրդը այո ասաց իր գոյության իրավունքին երկարատև պետականազուրկ շրջանից հետո վերականգնելով պետականությունը։ Սարդարապատի, Բաշապարանի եւ Ղարաքիլիսայի հերոսամարտերը դարձան այդ պատմական շրջադարձի հիմքը։ Հայ ժողովուրդը ցեղասպանությունից եւ հայրենազրկումից ընդամենը 3 տարի անց կարողացավ ինքնակազմակերպվել, ինքնապաշտպանական կռիվներ մղել, հաղթել եւ հիմք դնել պետականությանը։
Մոտ 6 դար պետականություն չունեցող հայ ժողովուրդը սեփական հանրապետությունը ստեղծեց իր պատմության ամենածանր ու ճակատագրական պահին։ Ցեղասպանությունից մազապուրտ ժողովուրդ, սով, համաճարակներ, հազարավոր գաղթականներ, կործանման եզրին կանգնած երկիր, բայց հենց այդ պայմաններում ծնվեց հայկական պետականությունը։ Սարդարապատի ճակատամարտը սկսվեց 1918 թվականի մայիսի 21-ին։ Թուրքական զորքերը շարժվում էին դեպի Երևան, նպատակ ունենալով վերջնականապես ոչնչացնել հայկական դիմադրությունը։ Եթե Սարդարապատը ընկներ, Երևանը դժվար թե դիմանար։ Ու այդ ժամանակ մարտին միացան բոլորը՝ գյուղացիները, ծերերն ու երիտասարդները, անգամ երեխաներն ու կանայք։ Գեներալ Մովսես Սիլիկյանի հրամանատարությամբ հայկական ուժերը կարողացան հակահարված տալ։ Հայ կանայք նույնպես մասնակցում էին զինամթերք հասցնելով առաջնագիծ։ Կան պատմություններ, որ գյուղացիները նույնիսկ սայլերով քարեր էին տեղափոխում պաշտպանական դիրքեր կառուցելու համար։ Թուրքական զորքերն այդ օրերին մոտենում էին Սուրբ Էջմիածին, նպատակը մայրաթոր հասնելն էր։ Ու այդ ժամանակ ամենայն հայոց կաթողիկոսին հորդորում են հեռանալ կաթողիկոսարանից, բայց վերջինս հրաժարվում է հեռանալ։ Թուրքը կոտորած ու ավեր փռելով գալիս է, եւ մեր զորապետներն էլ այլ ելք չեն գտնում այդ աղետից, քան հայոց հայրապետին փախուստի մղել։ Նրանք ինձ առաջարկում են ոսոխի բերանին թողել մայրաթոր Սուրբ Էջմիածինը, մեր սրբարանը, հայ ժողովրդի վերջին կտորը։ Ոչ եւ ոչ, 1000 անգամ ոչ։ Ես չեմ լքի մեր սուրբ նախնիներից ավանդ մնացած մայրաթորը։ Եթե հայ ժողովուրդը չի կարող թշնամու առաջխաղացումը կասեցնել, եթե իզրու չէ փրկելու մեր սրբությունները, ապա ես ինքս սուր կվերցնեմ եւ կընկնեմ մայր տաճարի գավիթում, բայց չեմ հեռանա պապերից ավանդ մնացած սուրբ աթոռից։ Ամենահայտնի դրվագներից մյուսը կապված է ապարանցի աշխարհազորայինների հետ։ Երբ թուրքական առաջապահները հասել էին Միրաքի կամրջի մոտ, գյուղացիները որսորդական հրացաններով ու երբեմն նույնիսկ առանց համազգեստի առաջին կրակոցներով կանգնեցրել են նրանց առաջխաղացումը։ Հայտնի պատմություններից մեկն էլ այն է, որ ապարանի գյուղերի բնակիչները հատուկ խափանում էին ճանապարհներն ու լեռնանցքները, որպեսզի թուրքական զորքը չկարողանա արագ առաջանալ։ Լեռնային տեղանքը դարձավ հայերի մեծ առավելությունը։ Բաշապարանի մարտերում հատկապես մեծ էր կամավորական ջոկատների դերը։ Շատերը ցեղասպանությունից փրկված արևմտահայերն էին, որոնք հասկանում էին, եթե այս ճակատն ընկնի, հայկական վերջին բնակավայրերն էլ կարող են կործանվել։ Այդ պատճառով մարտերը չափազանց համառ էին ու անձնազոհ։ Մայիսի վերջին հայկական ուժերը հակահարձակման անցան եւ թուրքական զորքերը հետ շպրտեցին դեպի Համամլուի Սպիտակի ուղղություն։ Այդ հաղթանակը փակեց Երևանի հյուսիսային ճանապարհը եւ դարձավ Հայաստանի փրկության գլխավոր ճակատներից մեկը։ Բայց կամավորականներին հաջողվեց կենաց մահու ճակատամարտերում հաղթել թուրքական կանոնավոր բանակին, կասեցնելով նրա առաջխաղացումը եւ Հայաստանն ամբողջությամբ զավթելու թուրքերի ցանկությունը։ Անդրկովկասյան Սեյմի փլուզումից ընդամենը 2 օր անց 1918 թվականի մայիսի 28-ին հռչակվեց Հայաստանի առաջին հանրապետությունը։ Արդեն հուլիսի 24-ին հրապարակվեց առաջին կառավարության կազմը։ Հանրապետության վարչապետ դարձավ Հովհաննես Քաջազնունին, արտաքին գործերի նախարար Ալեքսանդր Խատիսյանը, ներքին գործերի նախարար Երևանի դիկտատոր Արամ Մանուկյանը, իսկ զինվորական նախարար գեներալ Հովհաննես Հախվերդյանը։ Անկախ պետություն ունենալուց հետո մինչ ղեկավարությունը կդիմագրավեր երկրի առաջ ծառացած հսկայական սոցիալական խնդիրները, սով, գաղթականների հոսք, խոլերիա եւ տիֆի համաճարակներ, զուգահեռ անհրաժեշտ էր ստեղծել կայուն ու մարտունակ բանակ։ Հայաստանի առաջին հանրապետության բանակի սպայական կազմը հիմնականում ռուսական կրթություն էին ստացել եւ մասնակցել առաջին համաշխարհային պատերազմին։ 1917 թվականի դեկտեմբերին Կովկասյան բանակի գլխավոր հրամանատարի հրամանով արտոնվում է հայկական կորպուսի ստեղծումը, որն էլ հետո պիտի դառնար հայկական ազգային բանակի հիմքը։ 1918 թվականին հայկական կորպուսն ուներ շուրջ 20,000 զինվոր, որոնցից մոտ 800-ը սպաներ էին։ Իսկ արդեն 1919 թվականի վերջում առաջին հանրապետության բանակն ուներ մոտ 30,000 զինվոր։ 1920 թվականին ստորագրվեց Սևրի պայմանագիրը, որով նախատեսվում էր միջազգային ճանաչում ստացած մեծ Հայաստանի ստեղծում։ Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոն ներկայացրեց Վիլսոնյան Հայաստանի սահմանները, սակայն պայմանագիրը գործնականում չիրականացվեց։ Սեդա Մակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։ Իմ ժողովրդին շնորհավորել մայիս 28-ի առիթով հայոց պետականության վերականգնման օրվա առիթով եւ ցանկանալ իմ ժողովրդին ոգու, կամքի եւ միասնության ուժ։ Ինձ եղեք։ Զորահանդեսից հետո Նիկոլ Փաշինյանը կարճ ժամանակով գտնվել է կառավարության շենքում եւ թեև արձակուրդում էր, շտապել է պատասխանել լրագրողների հարցերին։ Նա նշել է, որ Հայաստանի ռազմավարական մոտեցումները Ռուսաստանի հետ հարաբերություններում մնում են անփոփոխ։ Ես երբեք չեմ հայտարարել Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալու այսօրվա մեր մտադրության մասին։
Ես ասել եմ, որ միջև այն կետը, քանի դեռ Եվրասիական տնտեսական միությանը անդամ լինելը եւ Եվրամիությանը անդամագրվելու գործընթաց սկսելու մասին օրենքի նախագծի process-ները համատեղելի են, մենք այդ ճանապարհով գնալու ենք։ Այդ կարող է համատեղել լինի մինչև 2030 թիվը, այդ կարող է համատեղել լինի մինչև 2035 թիվը, այդ կարող է համատեղել լինի մինչև 2040 թիվը, այդ կարող է համատեղել լինի մինչև 2026 թվի դեկտեմբերը, այդ կարող է համատեղել լինի մինչև 2027 թվի հունիսը։ Իսկ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Մարիա Զախարովան իր հերթին հայտարարել է, որ Հայաստանի պաշտոնական հայտարարություններն ու գործողությունները չեն համընկնում։ Նրա խոսքով Մոսկվան շարունակում է Հայաստանը դիտարկել որպես կարևոր գործընկեր Հարավային Կովկասում և ընդգծում է ժողովուրդների միջև ավանդական բարեկամական կապերը։ Զախարովան նաև նշել է, որ Ռուսաստանը դեմ չէ Հայաստանի արտաքին կապերի ընդլայնմանը, սակայն նրա գնահատմամբ ներկայիս քաղաքական գիծը հավասարակշռված չէ։ Մենք լսում ենք հայ պաշտոնյաների հայտարարությունները Ռուսաստանի հետ հարաբերությունները պահպանելու մտադրության մասին, որ թույլ չեն տա Հայաստանը օգտագործվի մեր երկրի դեմ, սակայն մենք սովոր ենք դատել ոչ միայն խոսքերով, այլև գործերով։ Իսկ դրանք ավելի ու ավելի են հակասում այդ խոսքերին։ Արձանագրում ենք, որ Արևմուտքը հակառուսական տրամադրություններ բորբոքելու նպատակաուղղված արշավ է իրականացնում Նիկոլ Փաշինյանի թիմի ցուցադրական թողտվության պայմաններում։ Բառացիորեն ամեն օր արտահոսքեր են լինում այն մասին, թե Մոսկվան իբր միջամտում է Հայաստանի ներքին գործերին, հիբրիդային հարձակումների ենթարկում նրան։ Իհարկե մեզ չի կարող չանհանգստացնել Հայաստանի Հանրապետության ղեկավարության մերձեցման գիծը Եվրոատլանտյան համայնքի հետ, որի գլխավոր քաղաքական վեկտորը ուղղված է հենց Մոսկվայի դեմ։ Հայաստանի իշխանության նման գիծը լղոզում է մեր երկրների միջև փոխշահավետ ռազմավարական գործընկերությունը։ Դրանից ստացվող բոլոր առավելությունները կորցնելու ռիսկեր է ստեղծվում Երևանի համար։ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների շուրջ լարվածության ֆոնին ԱՄՆ նախագահը առաջին անգամ բացահայտ աջակցություն է հայտնել Հայաստանին նախընտրական շրջանում։ Դոնալդ Թրամփը ոչ միայն աջակցել է Նիկոլ Փաշինյանին, այլև խոստացել է նրա հաղթանակի դեպքում իրականացնել այսպես կոչված Թրամփի ուղին որպես Հարավային Կովկասի տնտեսական ու տրանսպորտային նոր նախագիծ։ Իշխանությունը դա ներկայացնում է որպես հայ-ամերիկյան հարաբերությունների նոր փուլ, սակայն փորձագետները զգուշացնում են։ Նման հայտարարությունները կարող են ունենալ նաև աշխարհաքաղաքական և ներքաղաքական ազդեցություններ, ներառյալ արտաքին ներգրավվածության հարցը։ Ինչ է իրականում նշանակում Թրամփի այս հայտարարությունը Հայաստանի համար, ռեպորտաժում։ Պատմության ընթացքում առաջին անգամ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը բացահայտ ու անվերապահ աջակցում է Հայաստանի գործող ղեկավարին։ Բայց այս հրապարակային աջակցությունը բուռն քննարկումների առիթ է դարձել թե քաղաքական, թե փորձագիտական շրջանակներում։ Մինչև իշխանական շրջանակները փորձում են դա ներկայացնել որպես հայ-ամերիկյան հարաբերությունների նոր մակարդակ, ընդդիմադիր ու փորձագիտական դաշտում արդեն խոսում են Հայաստանի ներքաղաքական գործընթացներին արտաքին միջամտության, նաև երկակի ստանդարտների մասին։ Թրամփը Truth Social սոցիալական հարթակում ոչ միայն բացահայտ աջակցություն է հայտնել Փաշինյանին առաջիկա ընտրությունների ֆոնին, այլև հայտարարել է, որ Նիկոլ Փաշինյանի հաղթանակի դեպքում Միացյալ Նահանգներն ու Հայաստանը միասին կյանքի կկոչեն Թրամփի ուղին, որը ըստ նրա պետք է վերափոխի Հարավային Կովկասը և ամերիկյան ընկերությունների համար նոր հնարավորություններ ստեղծի։ Քաղաքական վերլուծաբան Ստեփան Դանիելյանի կարծիքով սա արդեն կարելի է դիտարկել որպես Հայաստանի ներքին քաղաքական գործընթացներին միջամտություն։ Օտար երկիր միջամտում է Հայաստանի ներքաղաքական ընտրություններին։ Սա բացահայտորեն ինքնիշխանության ոչ նկատմամբ ոչ հարկալից վերաբերմունք է, եւ եթե որևէ այլ երկիր, Իրանը, Ռուսաստանը եւ ասենք Բրազիլիան նման հայտարարությամբ հանդես գար, այդ երկրների նախագահները բնականաբար դա մենք կդիտարկեինք որպես վիրավորանք։ Դանիելյանի համոզմամբ այսպիսի հայտարարությունը պատահական չէ եւ կարող էր նախապես համաձայնեցված լինել Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոյի Երևան կատարած կարճատև այցի ընթացքում։ Ես կարծում եմ ակնհայտ է, որ երբ որ պետքարտուղարը մի ժամով կամ ավելի քիչ այցելեց Հայաստան, հանդիպման ժամանակ արտգործնախարար Միրզոյանը նաև խնդրել է պետքարտուղարին կամ հորդորել է, որ
նա կազմակերպի նման մի հայտարարություն Միացյալ Նահանգների նախագահի կողմից։ Քաղաքական վերլուծաբանի դիտարկմամբ, եթե նույնն աներ Ռուսաստանը, դա անմիջապես կներկայացվեր որպես միջամտություն Հայաստանի ներքին գործերին։ Քաղտեխնոլոգ Արմեն Բադալյանն էլ Թրամփի հայտարարությունը համարում է աննախադեպ, ընդգծելով, որ նախկինում արևմտյան առաջնորդների կողմից եղել են առավելագույնը անուղղակի ակնարկներ, բայց ոչ այսպիսի բաց աջակցություն։ Բայց որ այսպես Truth Social սոցիալական ցանցում ամենանախագահան աջակցի Հայաստանի վարչապետի նշելով, որ ձեր հաղթանակով մենք թրիպը նորից կհզորացնենք եւ Ամերիկյան կորպորացիաները կենտրոնական Ասիայի մեծ հանքահունքային ռեսուրսները թրիպով կտանեն, մենք փող կաշխատենք միասին եւ այլն, դա մտած հաղթանակ եմ խոսում, վերջում էլ նշում է ՄԱԳ-ն, այսպիսի բան չէր եղել։ Բադալյանի կարծիքով այստեղ խնդիրը ոչ այնքան Փաշինյանին որպես դաշնակից աջակցելն է, որքան Հայաստանը աշխարհաքաղաքական առևտրի գործիք դարձնելը։ Հայաստանը փաստացի ինքը սուբյեկտ չի, օբյեկտ չի, քարտը վերածվել է բաժնետոպսերի։ Ահա դրա գինը դու բարձրացնես, որ հետո առաջացած դեպքում քաղաքական առևտուր անելու պայմաններում դու կարողանաս բավականին լավ ուրեմն գնով վաճառել դան, քանի որ ինքը Տրամպը նաև գործարար է իր էությամբ, նա արտաքին քաղաքականության մեջ այս գործարարության պահը բազմիցս այլ տեղերում նույնպես օգտագործել է, հիմա նույն օգտագործվում է Հայաստանի պարագայում։ Փորձագետները նաև ուշադրություն են հրավիրում այն հանգամանքի վրա, որ միջազգային հարաբերություններում այլևս չեն գործում նախկին կանոնները եւ ուժային քաղաքականությունը աստիճանաբար ավելի բաց է դառնում։ Սա միանշանակ կարող է գնահատել որպես ուրեմն միջամտություն Հայաստանի ներքին քաղաքական գործընթացներին, բայց սա ոչ թե լավ է, վատ է, հանցագործություն է, կամ ոչ հանցագործություն է, սա ուղղակի այդպեսին է, փաստ է, պետք է ընդունել ինչպես որ կա։ Մոռանում ենք բոլոր տեսակի միջազգային իրավունքը, իր ներքին գործերին չխառնվել է եւ այլն, եւ ով ուժեղ է, նա էլ ճիշտ է սկզբունքով է առաջ Փորձագետների գնահատմամբ Թրամփի հայտարարությունը Հայաստանում ընկալվել է ոչ միայն որպես հերթական դիվանագիտական ժեստ, այլ որպես բաց քաղաքական աջակցություն գործող իշխանության ընտրություններից առաջ։ Փորձագետների գնահատմամբ այս քայլով Վաշինգտոնը միաժամանակ եւ աջակցություն է ցուցաբերում Նիկոլ Փաշինյանին եւ Հայաստանն օգտագործվում է ավելի լայն աշխարհաքաղաքական հաշվարկներում, իսկ այն, ինչ այլ երկրների դեպքում կարող էր որակվել որպես միջամտություն, այս դեպքում ներկայացվում է որպես ռազմավարական գործընկերություն։ Ներքաղաքական դաշտում ևս նկատվում է կոշտացող հռետորաբանություն։ Թավշյա հեղափոխությունից հետո խոստացված համերաշխության մթնոլորտի փոխարեն այսօր քաղաքական խոսքում ավելի հաճախ են հնչում վիրավորանքներ եւ սպառնալիքներ։ Մասնագետները զգուշացնում են, այդ մթնոլորտը արդեն ազդում է հասարակության վրա, բաժանելով մարդկանց, ընտանիքներին ու նույնիսկ ընկերներին։ Ինչ հետևանքներ կարող է ունենալ ատելության այս քարոզը եւ ինչու են փորձագետները վտանգավոր համարում ստեղծված վիճակը, ռեպորտաժում։ Թավշյա մանդատը փոխարինում են փոխպատե մանդատով եւ գնում են բոլոր թալանչիների հետևից։ Մենք բազմագլուխ հետ հրեշի գլուխները ջնջխելով եկել ենք եւ ահա հասել է վերջին 3 գլուխը։ Նիկոլ Փաշինյանը 2021 թվականի քարոզարշավի 3-րդ օրն Ալավերդիում հայտարարել էր, թե իրենց իշխանությանը խանգարում է Թավիշը եւ պողպատե մանդատով, որ մուրճի տեսք ուներ, սկսեց սպառնալ ընդդիմադիր կամ իրեն հակառակվող գործիչներին։ Տիկնոջը ոստիկանությունը եկեք հեռացրեք, հա։ Մեր իրավապահ մարմինները ասֆալտ ուտացնելով իրանց տանելու են գցեն քրեակատարողական հիմնարկում։ Սպառնալիքներ, սեփականությունը խլելու անգամ գլուխները կտրելու հայտարարություններ են հնչում Նիկոլ Փաշինյանից, եւ դրանք նախընտրական խոստումների մի մաս են կազմում։ Փաշինյանին սպասարկող ավտոմեքենան ատելության պիկապ է անվանել Վահե Հովհաննիսյանն ու հիշեցրել Ռուանդայի ռադիոն, որը ըստ Հովհաննիսյանի մարդկության պատմության ամենասարսափելի ողբերգություններից մեկին ատելության քարոզը բերեց։ Այսքան ատելություն, թշնամանք, սրպարտություն, մեղադրանքներ, որ աճ ու ձախ տարածում է, ունենալու է այլանդակ հետևանքներ։ 4 կողմը լարվածություն ունեցող մեր երկրում գոնե մի հատի կոնսոլիդացիոն միտք չհնչեց իշխանական պիկապից։ Ստեփան Դանիելյանի խոսքով գործող իշխանությունը հատուկ խորացնում է հասարակության բևեռացումը, որ ընտրության արդյունքները չհավանելու դեպքում ուժային լուծումների գնա։ Ես կարծում եմ, ինքը պատրաստվում է ինչ-որ ուժային լուծումների։ Այսինքն, եթե ինքը վերընտրվելու հնարավորություն չունի,
ապա ինքը պետք է փորձի ինչ-որ առումով տապալել այդ ընտրությունները։ Տապալելու համար ուրեմն պետք է երկրում լինի որոշակի մթնոլորտ, փոխադարձ ատելության մթնոլորտ, ինչ-որ ուժային լուծումներ լինեն, այսինքն ինչ-որ սպանություններ, կրակոցներ եւ այլն, եւ դա բերել ընտրությունների օրման եւ որոշ տեղամասերում լինեն կրակոցներ եւ այլն, ես չեմ զարմանա, որ լինեն նույնիսկ սպանություններ։ Իսկ ինչ ազդեցություն է ունենում սպառնալիքների վախի մթնոլորտի տարածումը մարդկանց հոգեբանության վրա։ Կարինե Նալչաջյանի խոսքով սկզբնական փուլում սպառնալիքներն ազդում են, մարդիկ վախից դրդված իշխանահաճո են ձևանում կամ դառնում, բայց 8 տարի նույն մթնոլորտում պահելը հակառակ ազդեցությունն է ունենում։ Երբ քեզ անընդհատ վախեցնում են, սպառնում են, այո, դու կարող ես վախենալ, կարող ես կծկվել, բայց եթե արդեն այնպիսի աստիճանի է հասնում, այդ վախը, այդ սպառնալիքը, որ մարդու մեջ մի ուժ է առաջանում, որ մի հոգը վերջին ճիգերը միատ հավաքեմ, պաշտպանվեմ, գուցե փրկվեմ, այս վերջին ճիգերը կարող են մարդու ներքին հնարավորությունները, գիտեք, թաքնված այդ հնարավորությունները ինքնապաշտպանական շատ մեծ են։ Թավշից Պողպատ համախմբման խոստումներից սպառնալիքներ 2021-ին հնչած հայտարարությունները 5 տարի անց ոչ միայն չեն մեղմացել, այլև դարձել են քաղաքական խոսույթի հիմնական մասը։ Վահե Հովանիսյանի համոզմամբ հասարակության շրջանում դժվար գրեթե անհնար են դառնում քննարկումներ կազմակերպելը, այլ կարծիք լսելն ու դրա շուրջ մտածելը։ Իդեպ, վերջերս մամուլը գրում էր, որ Աբովյանի գյուղերից մեկում քաղաքական անհամաձայնության պատճառով սպանություն է եղել։ Ում ես քվեարկելու հողի վրա արդեն իրան են դանակահարում, սպանում, հազարավոր ընտանիքներ են կիսվում ու թշնամանում, որինչ, այս տրամաբանությամբ ուր ենք գնում, ուր ենք հասնելու, արդեն չգիտես ում հետ քննարկես նման հարցեր, երկրի 4 կողմը լարվածություն է, իսկ ներսում աննորմալ դեգրադացիա, գիտակցում եք արդյոք, որ դա սովորական իշխանական հրահանգներ չեն, այլ ամբողջ հասարակության քայքայման ուղղված գործողություններ եւ երկրի հետագա զարգացումը վտանգող քայլեր։ Այսպես կոչված ատելության պիկապից հնչած սպառնալիքները քարոզարշավների մասնակիցներին են փոխանցում Փաշինյանը, որ տարածվում է, հասնելով ընտանիքներ, ընկերական շրջապատ, համացանց։ Հոգեբան Նալչաջյանը նշում է, ստեղծված մթնոլորտը թելադրում է պայքարել վախ տարածող աղբյուրի դեմ։ Անի Աբաղյան, Տարոն Ղանդիլյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Որ արևելքում իրավիճակը շարունակում է մնալ լարված։ Ըստ Աքսիոսի ԱՄՆ-ն եւ Իրանը համաձայնության են եկել 60 օրով երկարաձգել հրադադարը եւ միջուկային բանակցությունները, սակայն Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը դեռ չի ստորագրել վերջնական համաձայնագիրը։ Միևնույն ժամանակ Իրանի կողմից հնչել են կոշտ հայտարարություններ։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայիլ Բաղային դատապարտել է Ամերիկայի Միացյալ Նահանգների գործողությունները Բանդար Աբասի շրջանում, դրանք որակելով միջազգային իրավունքի խախտում եւ պահանջելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի միջամտություն։ Մերձավոր արևելքում իրավիճակը միաժամանակ ավելի է սրվել նաև մեկ այլ ուղղությամբ։ Իսրայելը մոտ 1 ժամ առաջ ռմբակոծել է Լիբանանի մայրաքաղաք Բեյրութը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ ռազմական գործողությունները շարունակվելու են։ Նրա խոսքով Իսրայելը շարունակում է ուժեղ հարվածներ հասցնել եւ դրանք չեն դադարելու, քանի դեռ հակառակ կողմը չի հանձնվել։ Այս ժամի համար նախատեսել ենք այսքանը, շարունակեք հետևել մեզ սոցիալական բոլոր ցանցերում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք, մնացեք խաղաղությամբ։ Բարի գիշեր։